2008 թվականից մինչ օրս, այսինքն նախկին 17 տարիների ընթացքում ձեր դեմ ակտիվ քարոզ են տարել, բազմաթիվ ստեր, կեղծիքներ են հնարել, հորինել, տարածել մարդկանց մոլորեցնելու համար։ Իհարկե մենք վերջի տարիներին փաստերով, տեսանյութերով, գրառումներով, հոդվածներով դրա դեմը առնում ենք, դուք ձեր ասուլիսների ժամանակ եք դրանից խոսում, հերքում հերթով իրականությունը պատմում, բայց կա մի բան, որ մինչև օրս ներկայիս իշխանությունները շատ ակտիվ շրջանառության մեջ են պահում, այսպես կոչված այդ գործարքը գույք պարտքի դիմաց, իբրև թե դուք Հայաստանին պատկանող կարևորագույն կառույցները, գույքը տվել եք Ռուսաստանին, դուք դրա մասին էլ եք խոսել, բացատրել, բայց շատ կխնդրեմ այսօր եւս մեկ անգամ դրան անդրադառնաք, որպեսզի այս տեղեկատվական թոհուբոհի մեջ, հատկապես նախընտրական փուլում, մենք ավելի հստակ ու ընդգրկուն պատկեր ունենանք այդ իշխանական կեղծիքներին հակադարձելու համար։ Շատ շնորհակալություն։ Նայեք, մի պահ իմ պատկերացումը այնպիսին էր, որ թեման արդեն անցել է, մեռած թեմա է, ոչ մեկին դա չի հետաքրքրում, բայց պարբերաբար ինչ որ փորձում են վերակենդանացնել։ Տենց մի քանի թեմա կա։ Սա այն թեմաներն են, որոնց վերաբերյալ նաև սենց բացատրություն տվել եմ, արտահայտվել եմ երևի մի 100 անգամ։ Հիմա գույք պարտքի դիմացի վերաբերյալ ես ընդունում եմ, որ նաև ճիշտ եք ասում, գալիս է նախընտրական ժամանակահատված, էլի փորձում են, ենթադրում են վերակենդանացնել։ Գործարքի իմաստը ինչ էր։ Մենք ունեինք 100 միլիոն դոլար պարտք, որը ժամանակին գոյացել է ատոմակայանի ռուսական կողմի վերականգնման հետ ծախսեր էին։ Տարբեր ինչ որ ծախսեր էր, ես հիմա իմ ժամանակ չէր, ես չեմ կարող սա գնահատել, բայց ֆիքսված գումարը սա էր, մոտ 100 քանի միլիոն դոլար։ Այդ պարտքը կամ պետք է մարեինք քյաշով, եւ ընդհանրապես բյուջեն այն ժամանակ եղել է 300 միլիոն դոլար։ Հետո սկսեց աճել, աճել, աճել եւ ավարտեցինք մոտ 2.5 միլիարդով։ Եւ այդ գաղափարը գույք պարտքի դիմաց ծնվեց հենց այդ գործարքը իրականացնելու համար։ Ինչ ենք տվել այդ 100 միլիոնի դիմաց։ Գործարան Մարս, Հրազդանի փշեկը, հինը առանց 5-րդ բլոկի եւ 3 գիտահետազոտական ինստիտուտ։ Եվ հիմա ինչ են ասում օրինակ մարդիկ, ասում են Մարս գործարանը լավագույն գործարանն էր եւ այլ եւ այլ։ Ոդի Մարս գործարանը կառուցվել է սովետական միության, այս վերջի գործարաններից մեկն էլ կառուցվել է սովետական միությունը միկրոսխեմաներով սպասարկելու համար։ Այ Գոսպլանի բաների մեջ սա էր, ծրագրերի մեջ սա էր։ Մարս գործարանի հիմնական արտադրությունը մեկ օր չի աշխատել։ Մեկ օր կառուցվել է սովետական միության ժամանակ, արդեն սովետական միությունը փլվեց, եւ այն ինչի համար կառուցվել է այդ գործարանը, ինչը պիտի սպասարկեր ամբողջ սովետական միությունը, այլևս գոյություն չուներ։ Մեկ օր չի աշխատել։ Երբ ես այցելել եմ այդ գործարանը, այդ գործարանում աշխատում էին վարչապետ էի, եթե չեմ սխալվում, աշխատում էին միայն օժանդակ մեխանիկական ցեխ, ինչ որ, չգիտեմ, բուդկա, բեսեդկա էին սարքում, սվարշիկներ, բան, բան։ Մի հատ էլ ֆիզռաստվորի մի բան էր դրած, Վաչե Մանուկյանի գործար բանը։ Ինչ որ այս շենքեր օգտագործում էին, հիմնական արտադրությունը մեկ օր չի աշխատել։ Մեկ միկրոսխեմա չեն արտադրել։ Այս վիճակում էր այս գործարանը եւ հսկա, հսկա տարածքներ։ Սկզբից փորձել ենք բանակցել Siemens-ի հետ։ Արդյոք իրենց տանք, թե իրենք արտադրությունը կազմակերպեն, ներդրումներ անեն, սեփականության իրավունքով վերցնեն։ Գիտեք ինձ ինչ են ասել։ Պատվիրակությունը գնացել, նայել են, ասել են, մենք եթե գանք, այդ սարքավորումները, որոնք դրած էին, արդեն հնացած են, դրա ժամանակ էր արդեն հնացած էին, եւ դրանից հետո 10 տարի չի աշխատել։ Ասել են, ամբողջ ներսը պիտի թափենք, նոր ներդրումներ անենք, որովհետեւ այն ժամանակ այդ ոլորտի ակտիվ զարգացումներ գնում եւ շատ արագ էր ամեն ինչ փոխվում։ Եվ բարոյապես էր մաշված արդեն։ Ըստ էության արդեն մենք սկսել ենք այդ գործարանին նայել որպես տարածքներ, որոնք կարելի է ինչ որտեղ օգտագործել։ Սա է։ Ներկայացնում են, որ լավագույն գործարանը, բան, միկրոչիպերի, չգիտեմ, եւ այլ միկրոսխեմաներ, բացարձակ սուտ։ Մնացածը գիտահետազոտական ինստիտուտներ, ինչ է գիտահետազոտական ինստիտուտ։ Դա առաջերտին կոլեկտիվն է։ Աշխատող գիտնականներն են։ Եւ օրինակ Մերգելան ինստիտուտ։ Մերգելան ինստիտուտը սպասարկում էր սովետական միության ռազմաօդային ուժերը, մաթեմատիկական սպասարկում էր։ Այդ ուժերը չկա է։ Սպասարկման օբյեկտը վերացել է։ Այս վիճակն էր։ Եվ Ռուսաստանին տալով հույս կար, մտածում ենք, որ միգուցե ինչ որ ձևի իրենց գաղտնիության բանը հանեն եւ հնարավորություն տան, որ ինստիտուտը կատարի այն գործը, որի համար ինքը ստեղծված էր։ Որ այստեղ ամեն քայլի մեջ կար ռացիոնալ բացատրություն։ Բայց լավ, սա մի կողմ դնենք, գիտեք, ով է ամենից ակտիվ լոբիստ եղել այս հարցերի, գույքը պարտքի դիմաց։ Արամ Սարգսյան։ Ինքը վարչապետ ժամանակ երևի մի 5 անգամ այդ թեմայից խոսում էր։ Հետո պարզում է դառնալ է, որ մենք ինքը կոնկրետ գրեթե ամեն հանդիպման ժամանակ ասում էր այս գույքը, բայց ինքը ենթադրում էր, որ մի 10-15 բան պիտի տանք միավոր։ Որ մի խայտառակ մի բան էլի։ Հա, հիմա պատկերացրեք այդ վիճակը։ Քանի որ բայց ես այս թեման մի քիչ մի քայլ ավել անեմ այս թեմայի շուրջ։ Այսքանը ասում են ինչի համար։ Ասել, որ մենք ռուսական կողմին հանձնել ենք գույքի դիմաց ստրատեգիական նշանակություն ունեցող Հայաստանը մինչ կար չկար։ Հիմա ես ներկայացնեմ եւս մի քիչ այլ անկյան տակ, թե ինչ կարգի ներդրումային ծրագրեր էինք մենք այն ժամանակ իրականացնում Հայաստանում։ Հայաստանի ամենից չալաղաջ օբյեկտը, բիզնեսը եղել է Քաջարանի պղնձամոլիբդենային կոմբինատը։ Վաճառվել է գերմանական Քրոնիմետ ընկերության։ Հիմա այս իշխանության օրոք սեփականատերը դառել է ռուս գործարար։ Քրոնիմետ ընկերությունն էր գնել Քաջարանի կոմբինատը։ Հաջորդ օդանավակայան ներդրողը եղել է արգենտինացի եւ շատ լավ իսկապես փայլուն օդանավակայան է սարքել, որից հետո թռիչքների քանակը շեշտակի աճել է։ Ես չէի կարողանում, սենց դժվարությամբ էի համոզում ավստրիական ընկերություններին, չեխական, այն ժամանակ որ սկսեն թռնել Հայաստան, ասում են օդանավակայանը խայտառակություն է։ Հաջորդը, առաջի հյուրանոցները սեփականաշնորհվեցին։ Արմենիա Անի ամերիկյան քաղաքացիներին, հայկական խմբեր էր, իրենք են գնել։ Ինձ նույնիսկ պիտի օգնեք, էլ ինչ բիզնեսներ կար, Երևան հյուրանոցը իտալացիների, հա? Վիոլա ջուրը ֆրանսիացիների։ Ոնց եմ, խի ենք որոշել, օրինակ, խի եմ ես որոշել, որ ճիշտը ֆրանսիացիների հետ աշխատեն։ Համաշխարհային բանկին հարցում ենք արել։ Ջրի կառավարման, այդ խմելու ջրի կառավարման ամենից լավ փորձը որտեղ է։ Ասել են գերմանական կամ ֆրանսիական։ Ժակ Շիրակի հետ հանդիպման ժամանակ հաճախակի ենք մենք շփվում, ես իրեն հարցրեցի. այս սենց բան կա, դուք Վիոլա ջուր ունենք, ուզում եմ հետները հանդիպեմ, կարա՞ք օգնեք այս հարցում։ Նույն օրը իմ հետ կապվում են, ասում են, առավոտյան պատրաստ է հանդիպել Վիոլա ջրի բան CEO-ն։ Հաջորդ օրը մենք միասին հյուրանոցում նախաճաշել ենք, եթե չեմ սխալվում, Պրինց դե Գալ հյուրանոցն էր, կարող է լավ չի հիշում։ Հետը պայմանավորվել ենք, որ ինքը պատրաստ է պատվիրակություն ուղարկել Հայաստան։ Ուղիղ մեկ ամիս հետո այդ պատվիրակությունը եկել է եւ իրենց հետ այդ պայմանագիրը կնքել ենք։ Աշխատել ենք կնքել։ Ֆրանսիացին։ Պեռնո Ռիկար, կոնյակի գործարանը, ամենից գրավիչ ակտիվներից մեկն է եղել Հայաստանում։ Ֆրանսիական ընկերությանն ենք ծախել։ Եթե կարծում եք, թե Ռուսաստանից ցանկացող չկար, կար։ Քաջարանի համար էլ կար։ Բայց լավ, էլ ում պիտի ծախենք կոնյակի գործարանը։ Եթե ոչ ամենից լավ կոնյակ արտադրողների։ Մոտեցում միակն էր, որ երկրի ընկերությունը կարող է ամենից արդյունավետը կառավարել այդ ընկերությանը։ Ուրիշ բան մենք չունեինք։ Ասեմ, ֆրանսիական ընկերությունը ոնց ենք բերել սա, այդպես չի, որ սենց հերթով կանգնած ուզում էին գայ։ Դա 97 թիվ էր, ես վարչապետ էի։ Թռել էի Շիրակի հրավիրով Ֆրանսիա, ասեցի, որ սենց կոնյակի գործարանի բան, ուզում ենք գործընկերություն ունենալ։ Իր ինքնաթիռը տրամադրել է, թռել ենք կոնյակ պրովինս, տեսել եմ այդ գործարանը եւ պայմանավորվել ենք, որ իրենք գան մի հատ ուսումնասիրեն։ Իրենց հետաքրքրությունը շուկան էր, մեր հետաքրքրությունը, որ վերջապես ճիշտ հարաբերություններ կար, որակյալ կոնյակ արտադրել, ճիշտ հարաբերություններ կառուցել վերամշակող գյուղացի հարաբերություններում, իրենքն են առաջինը սկսել դա անել, երկարատև կոնտրակտներ, գյուղացուն ֆինանսավորում էին պարարտանյութերի համար, տարբեր աշխատանքների համար, ըստ էության վարկավորում էին առանց տոկոսի։ Եվ եւս մի կարևոր հանգամանք, այն ժամանակ ֆրանսիացիներին բերենք, որ կոնյակ բառը, այս բրենդը օգտագործելով պրոբլեմ մենք չունենանք, կարողանանք շրջանցել։ Բոլոր հարցերն է այն ժամանակ լուծում ստացել է։ Այս մոտեցումը սա էր. ես ձեզ մի քանի առանցքային ամենից մեծ հետաքրքրություն ներկայացնող բիզնեսները պատմեցի ոնց ենք սեփականաշնորհել։ Ռուսալը այն ժամանակ, Ռուսալի հետ ալյումինի գործարանը, որովհետև հիմնական ալյումինի արտադրողը իրենք էին։ Մեկ բան կար, մեկ բանաձև կար. այն երկրից եւ այն ընկերությունը բերել, որը այդ ոլորտում ունի ամենից լավ փորձը։ Այդպես չէր, որ ռուսները չենք ուզում։ Ուզում ենք։ Գազպրոմ ում պիտի տայինք։ Ռուսական գազն է գալիս, հայ-ռուս գազատուն հետ պիտի անենք։ Հո չեմ գնալու Գազպրոմի ինչ որ բանի ինվեստիցիան ավստրալիացիների հետ անել։ Հո հիմար չենք, լավ։ Սկզբունքը սա էր։ Եվ բոլոր այդ գործարքները, միջալուց ասեմ, այդ գործարքների մեջ մի այդ ձախողված գործարք չկա։ Բաշխիչ ցանցերը, ձեր կարծիքով ում ենք սեփականաշնորհել։ Չգիտեք, սեփականաշնորհել ենք բրիտանական ընկերության։ Բրիտանական։ Հետո արդեն այդ բրիտանական ընկերությունը, երբ որ կորուստների դեմ պայքարից իսկապես լավ աշխատեցին, ծախեցին ՌԱՕ ԵՍ-ին, ռուսական։ Իրենք են ծախել վաճառ։ Հիմա նայեք, ես ինչ ցանկ եմ բերում. բաշխիչ ցանցեր, բրիտանական, Վիոլա ջուր, ֆրանսիական, կոնյակի գործարան, ֆրանսիացիք, հյուրանոցներ, Ամերիկա, Իտալիա, Իտալիա, Զվարթնոց, Արգենտինա, սենց որ քաջարան, գերմանական Կրոնիմետ ընկերությունը հայտնի ընկերություն էր։ Եվ ես երբ գնում էի Գերմանիա այցերով, միշտ այդ մարդը կառավարական այդ հանդիպումների ժամանակ գերմանական կողմը իրեն հրավիրում էի։ Եվ այդ մարդը մեզ նաև նվիրեց դեսպանատան շենքը։ Գերմանիայում դեսպանատան շենքը դա Կրոնիմետ ընկերության սեփականատերի նվերն էր։ Առանձին особняկ, սենց շատ բանը Բերլինի ամենից լավ շրջաններից մեկում։ Զոտի ոսկի հանքը, ձեր կարծիքով ում էր սեփականաշնորհվել։ Կանադական մեկ ընկերության, որը այն ժամանակ ոսկու գները շատ ցածր էին, որը աշխատացրեց Զոտի հանքը։ Հիմա Զոտի հանքը պատկանում է ռուսական ընկերության։ Այն ինչ որ արվել է նաև դրսի, եվրոպական, կանադական, տարբեր երկրների ներդրողների հետ, սրանց իշխանության օրոնք, սրանց մի մասը դառան ռուսական սեփականություն։ Հասկանում եք սա, եւ դու այդքանից հետո Ռուսաստանի դեմ այդպիսի քաղաքականություն վարել, Ռուսաստանի աշխարհաքաղաքական դիրքերը թուլացնելու ուղղությամբ, ուղղակի մոտ այդ կոգնիտիվ դիսոնանսի բանն է արա, ինչ եք անում, ինչ է համար։ Հա, լիքը բաներ ասացի, ես տեսա, որ դուք չգիտեք դրա մասին։ Բանկային համակարգում քանի բանկ էր այն ժամանակ, դրսի բանկեր, Կոմերցբանկ գերմանական, Լիբանանից, Լիբանանյան բանկը, անուն արդեն չեմ, հա, Բիբլոսը, եւ մի շարք բանկեր մտան, քանի ընկերություններ սկսեցին թռնել Հայաստան։ Ու սա բերել, ներկայացնել, որ ասենց մի քանի չաշխատող գործարան ասենց տվել ենք ռուսներին եւ սա ասենց մի դարակազմիկ, մի սխալ էր։ Դա իրականությանը հետ ձեր ասածը ինչ որ առնչություն պիտի ունենա, թե չպիտի ունենա։ Մոտեցում մեկը պիտի լինի։ Քո որոշման մեջ պետք է այդ ռացիոնալ էլեմենտը լինի, որ դու անում ես եւ բացատրում ես ինչի համար եմ սա արել։ Իմիջիալոց այն ժամանակ կար ամերիկյան համալսարան, ռուսների հետ բանակցեցինք, ասեք մի հատ էլ սլավոնական համալսարան դուք բացեք։ Ճիշտ էր, համարում եմ, որ ճիշտ էր։